Երկարատև բանակցություններից հետո Սթարի նոր բաժնետեր դարձավ բրիտանական Virgin Islands-ներում գրանցված Vista Assets Limited ընկերությունը, որը դարձավ Սթարի 100% բաժնետերը, գնելով այդ փաթեթը Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկից և Հենրիկ Զախարյանցից։ Մեր ընկերության կողմից մենք ծրագրում ենք իրականացնել բոլոր անհրաժեշտ ներդրումները, նշված գործընթացները ավարտական փուլի հասցնելու համար։ First of all, we have to go right back to the beginning of a business. Բրենդի վրա աշխատելը միայն արտաքին գեղեցիկ տեսքի ապահովումը չէ։ Պետք է տեսնել, ինչպես է բիզնեսը աշխատում, որն է նրա նպատակը, ինչ արդյունքի է ձգտում։ Նաև պետք է ոչ միայն գրասենյակում աշխատել, այլև հենց խանութում աշխատակազմի բոլոր ներկայացուցիչների և հաճախորդների հետ աշխատանք տանել։ Ի սկզբանե քննարկվում էր բրենդի անունը փոխելու հարցը, սակայն դրա կարիքը բնավ չկա, քանի որ Սթար բառը հասանելի է ամբողջ աշխարհում և արդեն այդ անունով է ընկերությունը հայտնի հայկական շուկայում։